Գերներս սկսում են գալաշկերտի մարզիչ Սերգեյ Ռզումյանի հետ խաղային մամուլի ասուլիսը։ Կլսենք մարզչի կարծիքը խաղի մասին։ Խաղի մասին ես կասեմ, որ երկու թիմերի համար դժվար էր խաղը, դժվար խաղ ստացվեց, որտեղ 3 միավորի պայքար էր, կռիվ էր գնում այդ 3 միավորի համար, շատ կարևոր 3 միավորի։ Ի պատիվ տղաների կարողացանք 3 միավոր գործել այսօր։ Իրենց նվիրումով, իրենց ցանկությունով ամեն ինչ արեցին, որ այդ 3 միավորը վաստակել։ Իսկ մի բան էլ կուզենամ ավելացնել, որ այսօրվա մեր հաղթանակը մենք թիմով որոշել ենք տանք նաև Բալաշկերտի, այսօր տխուր օր է Բալաշկերտի զոհված տղաների և մնացած այն տղաներին, ովքեր այսօր իրենց կյանքը նվիրել են մեր հայրենիքի համար, փառք ու պատիվ այդ տղաներին, այս հաղթանակը նվիրում ենք հենց այդ տղաներին։ Հարցերն եք։ Շնորհակալություն։